That earthquake brought our Armenian nation to have one voice. 30 տարի առաջ ավերիչ երկրաշարժի ողբերգությունը միավորեց հայ ժողովրդին՝ մի բրունցք դարձնելով Հայաստանի եւ Սփյուռքի հայությանը։ Պատմում է ամերիկահայ բարերար Ռիտա Բալյանը, ով 1988-ի դեկտեմբերի 7-ին առաջիններից էր ահազանգել Վաշինգտոնում Հայաստանը օգնության կարիք ունի։ Անմիջապես ԱՄՆ-ի նախագահ Ռոնալդ Ռեյգանը կարգադրեց կամավոր փրկարարների խումբ ուղարկել երկրաշարժից տուժած այն ժամանակ խորհրդային Հայաստան։ I think this is something about America. Հենց սա իրական Ամերիկան, ամերիկացիները, ովքեր անտարբեր չեն, ովքեր կարեկցում են։ Ամերիկան կանգնեց այն տարիներին դեռևս խորհրդային Հայաստանի թիկունքին։ Ամերիկացիները հատեցին օվկիանոսը, որպեսզի օգնեն մեզ Հայաստանում։ ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան Վարուժան Ներսիսյանը զսպելով հուզմունքը շնորհակալություն է հայտնում 30 տարի առաջ Հայաստանին օգնության ձեռք մեկնած ամերիկացի կամավորներին, որոնց մի մասը ներկա էր դեսպանատանը կազմակերպված միջոցառմանը։ Իրենք կամավորները երախտագիտությունն ընդունելիս նշում էին, որ ընդամենը իրենց աշխատանքն են կատարել։ Նրանցից մեկն է Դոն Բոթը Վիրջինիայից։ Մենք ամերիկացի հրշեջներ ենք, իսկ հրշեջներն ամենուրեք նույն են։ Իմ աշխատանքը օգնելն է, եւ ինձ համար միևնույն է, թե դուք որտեղից եք։ Ես միևնույնն է ձեզ կօգնեմ, չէ՞ որ բոլորս էլ մարդ ենք եւ պետք է հոգ տանենք միմյանց մասին։ Walter Carper-ը պատմում է, ինչպես էին աղետի գոտում ձեռքերով փլատակների տակից մարդիկ փրկում։ Հատուկ սարքավորումներ օգտագործելը վտանգավոր էր տակը մնացած մարդկանց համար։ Խավարի մեջ լույսի ճառագայթ, այսպես բնորոշեց փրկարարների աշխատանքը Հայդատի հանձնախմբի Վաշինգտոնի գրասենյակի ղեկավար Արամ Համբարյանը։ Հայաստանի ապագան էլ ավելի լուսավոր է, եթե հաշվի առնենք այս ականավոր անցման շրջանը, առաջընթացը, որը Հայաստանում տեսանելի է Թավշյա հեղափոխությունից հետո։ Այսօր 30 տարի անց Հայաստանի ժողովուրդը, այդ թվում եւ Ամերիկայի մեկնած ձեռքի շնորհիվ, կրկին ապացուցեց իր ոգու հզորությունը, նշում է դեսպան Ներսիսյանը։ Խաղաղ իշխանապողությունը Հայաստանում նոր իրավիճակ է ստեղծել, իսկ անցած ժողովրդավար ընտրություններից ապահարում էր ամբողջ աշխարը։ Հայաստանի քաղաքացիները կրկին ապացուցեցին, որ ի վիճակի են ոտքի կանգնել, անկախ ինքնիշխան պետություն կառուցել եւ սերտ հարաբերություններ հաստատել ամբողջ աշխարի, այդ թվում եւ Միացյալ Նահանգների հետ։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։